առնվել եք իրար այս սուր ենք եկել, այս մուտքով ոչ մի անգամ չենք մտել, ճիշտ է, Կարինե Շահիկեն ստուն ենք եկել նոր խոհանոցի բացումն անելու հանդիսավոր ձևով։ Ըստ այդանք փաներ տեղ ենք հասել։ Զանգ չկա, չէ՞, օ, զանգիր կա։
սարքեինք, չէ, կտրտեինք։ Ամեն ինչը from scratch, բայց ինքը ոնց որ արդեն արել պատրաստ է։ Հա, հաճը։ Տորտ։ Ինչ տորտ, տորտ չենք ուզում, ես քան լավ բաներ ես դրել, ի՞նչ տորտ կա։ Տորտի փոխարեն պիրանիկ դնենք։ Պիրանիկ է, նախուտ կա, բայց ես շատ եմ սիրում պիրանիկ։ Մենք սուրճը խմում ենք սուրճով։ Ես էլ դատանա, նազուկ նա։ Այս պետք կա ուտեմ ես, շատ հանելա։ Կնենք միրոպը ես որացիր մամայի սարկած անկախ ինձանից գրանց։ Հա, հա, հա։ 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 Հա, Այս նարդ մեր շատ համով ա սարքը։ Շատ համով ա սարքը։ Այս նարդ մեր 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 շատ համով ա սարքը։ Այս Լավ, ցույց տամ նա։ Օկեյ, չէ։ Դուք նա շատ լավ է, 25-ի թվանին։ 25-ի թվանը հարում ալիքներ, Շահին ջան։ Ես հպարտ եմ։ Երեքը սիրուն դրել են։ Օկեյ, ծնունդ են տալու հաստորեն ապսեի մեջ դնեմ վերում։ Այս ձեր։ Տարիները մարդուն դարձան։ Ավելի իմաստուն։ Ուֆ, շահին։ Ես իմաստուն։ Մանենք գտել էլի, որ շատ լավ է, որ մեծանում ենք իմաստուն ենք դառնում։ Ես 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 սիրում եմ։ Բոլոր տարիները ունեն իրա։ Ես կսիրեի ջահել մնայի, բայց իմաստուն ունենք։ Չէ։ Օրինակ ինձ որ ասում ես 30 դրամես, ասում չէ։ Այստեղ ամենասերովը ես եմ վերցրել։ Հա ջան, ինձ որ հարցնում են, ասում են ուզում ես 30 ունես, ասում եմ չէ։ Լավ էլի կարին։ Չի լուրջ եմ ասում։ Ինչի ուզում ես 30 ունես։ Կանում 3 հատ փոքր երեխա։ Ես ցերեկ անկուն անդադար։ Չէ, ես սիրում եմ։ Թող ցիշեր ցերեկ անդադար անկուն, թող 30 ու 30 ունի, հա։ Ալիքը շատ լավ է։ Ամեն տարի իրա բանը ունի։ Ես ամեն տարի իրա այդ արդյունքը արեկա։ Կան չէ՞ տենց կանայք, որ դու ես չէ՞ փոստել։ Հպարտ 40 քանի տարեկան կանայք թող լայք անեն, ի՞նչ անեն, թող կոմենտ գրեն, ի՞նչ անեն։ Դե ինչու նա post է դրել։ Արա։ Մեկ չեմ տեսնում։ Հա, լավ չես տեսնում, բայց ես քեզ ասում եմ։ Իրականը դա ընկերներն են, պապ ջան։ Հա, լավ։ Ինձ քանի հատ երեխա ունի եղին է։ 5 երեխա ունի։ Լավ, հա։ Հա, լավ չի։ Լավ։ Դե ներ հայացած քանի հատ երեխա։ Ասա քիչ այն ինչոբերի։ Հա, սիրով, սիրով։ Ես իմ պապան ազոր, ջան, ինքը զինվորական, նախկին, իմ արդեն ծոշարքի անցած, շատ լավ, հետաքրքիր պատմություն ունի կյանքի անցած, ես շատ իրանով հպարտանում եմ, ինքը իմ աշխարհն է, իմ հպարտությունն է, Աշոտ Սարգսևիչ Հարությունյան, թե պապ ջան, Կարմիր բանակի սպա։ Կարմիր բանակի սպա։ Ծաղիկները մերը չեն, կարմիրն են։ Սիրում սեղան։ Պապի լույսը լավ է։ Լավ է, լավ է, ցերեկվա լույսը ես սիրում եմ։ Բայց ես որ նա ունկոմաց է եղանակ։ Հա, ինչ անդուր եղանակ։ Հա, եղանակը։ Կարին, ես նա աշխարհի ծառն է։ Հա։ Պտուղն էլ արդեն կերել, վերջացրել եք։ Հա։ Ամոթ։
դե ճիշտ մտածեցի այս ծառի վրա այս ծառը պատմություն ունի մի հատ քերի ունենք ինքը հենց սեզոնը բացում ենք գալիս է իր բաժին տանելու հա Իզաբելին ինքը գրիվ են անում էլի բաժինը ամբողջությամբ տարելա չէ ինքը Իզաբելի բաժինը տարա հա քոնը տարա բայց Իզաբելինը թողել է լամերում ենք երկու ծառ ունենք իմիս ծառը բայց այս անձերներից ինձ թվում է չորացավ ինչ է ապրել մենն էլ չորացավ այդ անձերներից հետո տենց եղավ դիտես այս տարի հա ծեր արեղակ չգիտեմ բայց շատ համով ինքն է ես եւ այդ պահին ենք տեսնենք ինչ տարի կարողա դու ու իրան բան Ձեզի բիզի բանը ծաղիկներ, բանտիկներ, ֆինտիկներ, փլուշկա, փլուշիշկներ, բամբուլներ։ Սիրում եմ գլխի վրա աշխատանք անել, որ երկիրը գնացել ենք, երբից ինչ որ սուվինիրներ ունենք, օրինակ էս դրա հարցը։ Ազգերի բարեկամություն։ Այո, միջազգային են, բրեմենյան երաժիշտներն են։ Էս դրա հարցն է, այն Բերլինդումն է, Վարշավայից։ Պակաս օրգինացել եք մի կտոր բերել ես այդ երկրից։ Անգամ քարեր ենք բերում, բայց քարերը քարերը լսել են։ Քարերի պատմությունը լսել։ Քարերի պատերն ա գնում քարերը։ Ես տեսա շարունը փողոցում էլ լա իջում։ Հա, դիմացնել ա։ Էս տեսել ենք այդ լա փուրն ա։ Ու իմիջայլոց ձեր պատի նկարի նկարչուհու աղջիկը գրել է իմ մայրն ա նկարել։ Համարը, հա, օ, ես կուզեմ տեսնել ինքը կա իմ մայրը։ Ո՞նց է լավաշը։ Այդ հայ համարը։ Գիտեմ, գիտեմ, ասես կարող եմ ասել, այդ պատի նկարը իմ մայրս ա նկարել։ Հա։ Ես ուզեի իմանալ ինքը կա այդ կինը, ստեղ այլ ինչ նկարներ ունի, այսինքն ես սերտ չարեցի, ամեն ինչ տվեց ինձ ոչ մի բան։ Հա։ Հա, ես գումարը դերնում եմ տեսնի, հա։ Մատ գրեյնի գործի ուրիշ գործը կունենա սենց ասեմ չգիտեմ գաղափար չունեմ գիտեմ որ գրել էր միացի մանալ ո՞նց է հայտնվել ամերիկա խնդրում եմ ուզում եք իմանալ ինչպես է հայտնվել նկարը ամերիկայից հա լավ նկար եթե ուրիշ գործեր ունի հետաքրքրված են հետաքրքրված մարդիկ կան օքեյ իստը մա տեղյակ կպահեն այսպեսով անդրադառնալով վեր այսօրվա թեմային հարգելի շահեն քեզ թողնում ենք Իմի ջայլոց, եթե չենք ասել, Կարինեի հետ Ժուլիեն ենք պատրաստելու, հետո Շեֆ Շահենի հետ իր ասած from scratch, չգիտենք ինչ ենք պատրաստում։ Ուղենք, Paulette Morango chicken, էլ ֆրանսական։ Ֆրանսական, ասել ֆրանսական օրա իրենց տանը, չգիտես ինչու։ Paulette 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 chicken-ը Morango, ո՞նց ասեմ։ Okay, ակցենտով ասեմ։ Դու պաշտահայ ակցենտով ասես։ Կոսառնան պաստորեն յութուբով հեռուստի ծուցով ա։ Այո, սկորժիտի պաժալստը։ Պաստորեն ֆրեզերը սարցարանը օգտագործում ես որպես սառնարան, դու ես ռեգուլիրովկա անում։ Հա, կարաս ֆրիզեր անես, կարաս իքը թողնես։ Ես որպես գա, ես մտածի չէի ինչու անհատ ֆիլմա է։ Սամսունգա, ես էլ կարաս անես, կարաս չանես, էսի հա։ Օ, շատ լավ ան, գիտես։ Հա, մյուզիկը միացնում ես։ Տրամադրողը։ Հա, շատ լավ ա։ Հա։ Կնայեցեք Apple Tapel-ը ստանդարտ մոդելը արենք։ Просто մեկ մեկ ռոմանտիկներ ասում են բարձր ասեմ բար ջուդրիկ երեխեք երաշխությունը բարձր են ասում դա մեր ականջակալներ գոյություն ունի դեյակ մեկ մորանու է ի վերջո անդրադառնալով մեր թեմայի հարգելի բարեկամներ այսօր ինչ պետքա պատրաստեր Կարինեն ուրիշ Ժուլիեն Բիֆ ստրոգանով արդեն պատրաստելա մնացել է Ժուլիենը Ժուլիենը պատրաստում ու նախապես ամեն ինչ սիրուն կտրատելա որ ոչ մի բան նեղություն չտա ոչ մեկին այո որ հələ պատմի հարգելիս ինչ է պետք ես ուրեմն սունկը նախորդ իրան կտրտում եմ մեծ սունկերն եմ առում սպիտակ սունկը
կտրտում եմ, հետո էփում եմ իրան։ Կտրտած ես էփում։ Չէ, հա, կտրտած եմ էփում, որտեղ երբ որ դու իրան էփում ես, նորից կտրտում, նախ շատ դժվար է կտրտել էփածքը։ Ու մեքսես։ Ու սենց հավասար է լինում, ինքը սենց ավելի հետ առանձնանում է։ Սա միշտ էփում եմ, կտրտում եմ նորից։ Նույնն հավի միսը։ Սովորաբար ժուլենի մեջ օգտագործում են հավի կրծքամիսը։ Ես օգտագործում եմ միշտ ազդրերը ամբողջությամբ, որտեղ գիտեմ, հավի դոշի միսը, այսպես ասած, շատ կոշտ, չոր միսը։ Շատ դիետիկ եւ օգտակար միսը։ Հա, ես չեմ սիրում։ Ես ինչ որ յուղոտային եմ սիրում, հա։ Օկեյ, հիմա մարդիկ կան, որ սոխ չեն սիրում։ Սոխարած կարելի է չանել։ Չէ, չէ, պետք է ո՞նց։ Բայց հա, ես սոխարած համով եմ։ Օրինակ երեք ես առնեմ առանց սոխարածի, որտեղ տանը հյուրեր ունեմ, որոնք չեն սիրում այդ սոխը, դրա համար առանց սոխի եմ առել։ Այսօր անեմ սոխարակավարի, հա, ոնց որ պետք է։ Սոխն է նախորդը կտրտում եմ, ասես միշտ սոխը կտրտած չի կարելի պահել, ինչպես դիտեք։ Ես սոխը կդնեմ։ Սիրում սոխարած ենք։ Բուսայուղով սոխարած է անում կարելի։ Այո։ Ես այդ ձեռքերը սենց ծալած կանգնել եմ։ Հա։ Ուհ։ Այս դուք կանգնել եք։ Հա։ Այս դուք կանգնել եք աշխատ։ Հա, ասեք յուղը մի քիչ քիչ չեմ ծաղը դա։ Չափեր ասեք կարին։ Այս երևի մի ամբողջ մեծ գլուխ սոխ էր։ Չէ, ես հա, մի քիչ մեծ էր, հա։ Մի քիչ մեծ էր, բայց ոչինչ, ինքը համով է լինում։ Հա, հավատում եմ, որովհետև ես երեք բայմ ժուլենից կեսը մի քիչ պահել եմ, սա կխառնեմ իրար հետ։ Օքեյ, ու կդնեմ մի անգամ սովը։ Սոխարածը, մինչև կարմրի, քիչ։ Քիչ, ինչ ես ուզում, հարցեր պատասխանել։ Հարցեր, քանի տարեկան եք տարին էջ։ Ասեմ, 48 և կես։ 8 կես։ Շուտով կլինեմ 49-ը։ Կապուկ ավեցի։ Հա, քիչ ես ուզում հարցեր, հա։ Չէ ուզում տես լուսաբանի։ Նաև պետք է ունենալ խավիթ։ Խավիթ, այո, խավիթ, այո, ալյուրա, պետք է խավիթ արդեն պատրաստել եմ, այստեղ կա խավիթը։ Այսինքն, ալյուրա։ Ալյուրը բովում ենք եւ այստեղ մի գաղտնիկ կա, որ կկիսվեմ այսօր բոլորի հետ։ Ժուլենը պատրաստելու, այո։ Սովորաբար խավիթը պատրաստում են, գիտեք, ջրով, ալյուրով, չէ՞։ Այո, այո։ Ես ջրի փոխարեն այն չխառեմ փոխարինը։ Հա։ Հա։ Ես ուրեմն խավիթի մեջ օգտագործում եմ սունկի եւ հավի բուլյոնները։ Արգանակը։ Այո, շատ համով է լինում, այսպես։ Հա։ Ավելի ավելի ինքը բանա, ավելի այսպես համա տալի, flavor է տալի ամերիկացիների ասես։ Հա։ Սա պատրաստել եմ արդեն ես իմ խավիթը, ստեղ է, հեսա կծուկ։ Սունկը եփել է, ձուկը։ Խավն եփել է, բայց արգանակները չի թափել։ Իրար հետ ալյուրով խառնել խավիթ է եփել։ Չափերը ասենք ինչ որ։ Չափերը ասեմ, ժողովուրդ ջան, չափը ինչքան որ հավն է, սունկը մի քիչ պետքա քիչ լինի։ Հիմա նայած ով ինչքան ասի։ Ես երևի համի 300-350 գրամ։ Դե 3 հատ հավի բուվա, բուդա։ 3 հավի բուդա։ Բայց ես որ այստեղ ունեմ պատրաստած, ես քիչ արեցի, որտեղ չէ։ Աղ արածա կարին արդեն։ Աղը ես սովորաբար հավը որ եփում եմ, աղով եմ եփում։ Ես ասա արդեն պատրաստին է, 3-4 սարքել եմ, հիմա կխառնենք այսօր։ Պատմ ձեր ժուլենի շափականի։ Հա, ես պոստ 3-4 սարքից որոշեցի, որտեղ իմ հյուրերը միշտ իմ ժուլենի սիրում են։ Դե հա, մենակ ժուլենա պատրաստում եմ, քո սիրեն խեղճյուրերը ամշուն են տալիս, ես ուրիշ հարու։ Ուրիշ բաժերուս։ Ուզում առաջին է ժուլենը, սալմոնը։ Սալմոն չարեցի, երեք ուրիշ ձուկ ենք պատրաստել, երեք իշխան ձուկ ենք խոլում։ Իշխանի շաբաթ էր, մեր մոտ էլ էր անցած շաբաթը, իշխանի շաբաթ էր Հայաստանի իշխանի մերը։ Ոչ թե կապոնի, ոչ Հայաստանից եկել էր, այդ առավոտը եկել էր, մի քանի ժամից մեր տուն բերեցին ֆրիզեր էլ չէր մտել։ Ու մենակ կերա։ Չէ, մենակ չկերա, հարևանիս հետ տվեցի, ես ու արամը իրար հետ կերա։ Հայաստանի իշխանը մնացել է։ Ընենց իշխան էր,
մենակ աղով էփեիր, թախունով է եփել առաջինը։ Հա, թախունով։ Այնքան համը բերան։ Բայց իմիգրեյշնով չեմ թողում այս անիշուն մտնել։ Իմիգրեյշն, չէ, պասպորտ։ Օքեյ, հավը վերցրեցի սոխարատի վրա։ Սոխարատը որ ամեն ինչ ինքնին էր, շատ կարմրում ավտոբուսի մեջ, որտեղ մի քիչ սոխը թափանցի կդառնում, հավը ավելացնում է։ Դերուկա, մենակ իշխանը չէ բերել, ծամանի ջուր չեն բերել, որ ջուր չեն բերել, չէ։ Մենակ իշխանը իր սոֆտինի պերսոն։ Խոնգն է լրի բացի։ Այդ ընթացքում նա սոխն էլ լցեց, ես աչքս թեքել էի իշխանին քննարկում։ Սոխը չափանցիկ դարձնեց, հավն սունկը խառնեց։ Հավը մոտի պիտի արդ։ Համեց է կարամ ջան, օպերատոր ջան, նկարահան է։ Նայի, ընդիտ լեջ չունի, հլվոր։ Հա, իր ամեջ համեմուկներ չեն գնում, աղնա մի քիչ կարելիա դիպաս։ Հանգստացնողա, հա, ասում եմ, եթե թափելուց պետք է ուրիշ շեղումներ չլինի։ Շեղումներ չլինի, հա։ Մտնես վայել ես։ Հա, որ հանգի ես երևակայությունը դա մեջտեղ։ Ես միշտ համեմատում եմ բանի հետ, ասենք այբուբենը 39 տարած է, հետո դրանից արդեն բարեր, հետո նախադասություններ։ Բանն էլ Apple թխելը նույն բանն է։ Այբուբենը բանջարեղեններն են, ասենք թե միսերն են, սպայսներն են, բանտանգները ասենք տարերն են, դու հավաքում բարել ես սարքում, բարելիս նախադասություններ, դա նոր արդեն իմաստավորվում է, էլի։ Այդ ձեր պատկերացում ունեմ ես, դրա համար ասենք լավ կլինի, որ իսկապես շեֆի պատկերացումը տենց լինի, էլի, որտեղ ինքը հենց ստեղծագործական բան այս ներկայացնում process-ը կարողանաս ամեն ինչ օգտագործես։ Անցամ Ջուլենը ամրադառնալով մեջ։ Այդ արիստեղից նկարի Արամ ջան, ոչ էլ լավ sense Երևա, ոնց ենք այս սաուրֆիմը բանը թթվասերես մի տանամ քսում, ուրեմն ես միշտ գերադասում եմ ավելի sense մի քիչ ջրիկս մետանա լինի, բայց այս անգամ ես մի լավ խառնել եմ։ Չէ, ինքը այս տեսակը ինքը չէ։ Հա, բլենդ անի։ Այս տեսակը չի լինում փոքր։ Քիչ ջրով բաց էին խառնեին։ Չէ, ոչ։ Փոքրասերի թանա։ Այս այլ բան կարելի է դա այդ half and half-ով խառնել, բլենդ անել։ Շատ են half and half-ը սրա վրա շատ մի քիչ կլինի, որտեղ ինքը արդեն բավականին է։ Թեթևակի։ Չէ, ինքս մետանան ինքը այնքան որ սավրից որ դնում ենք, բանա տալի, մի քիչ flavor-ա տալի, մի քիչ այնց համա գալի վրեն, ավելի ինքը այնքան համա տալիս։ Հա։ Ես ունեի մի կոֆեի բաժակով խառնել ես մետանը բլենդով։ Դե մի անգամ որ դու բլենդը սարքես, դու կանես։ Եվ այդ ամեջ կդեսնեի այսպես մի քիչ թեթե մի բար խառնեի, ուսես դրի, այսպես սոնկնը դա։ Ե՞ս շատ ջանքո։
քո աշխարհը ուրիշ է, քո աշխարհը ուրիշ է։ Մեր կարելին իրա ձևերն ու իրա փորձված ոնց որ տարիների հազարավոր։ Ես այս Ժուլիենը ուրեմն ինձ սովորացրել է իմ մանկության ընկերուհու մաման, որը շատ լավ շեփոր էր Երևանում, Պեկին Երևան։ Որը նաև սովորացրել է մի գուցե Բիստրոգանովը քեզ։ Այո, այդ երկու ռեցեպտեր ինքն այն սովորեց, ու ես շատ իրան շնորհակալ եմ, որտեղ շատ համեղ։ Վերջը սա ուրեմն այսպես սկսեցինք թթվասերը։ Վերջում ուրեմն ավելացնում ենք այս մացառելա պանիրը այսինքն։ Որտեղ տեղին դնում ես թե խղճով ես դնում։ Որ բոդն ուղակի հավասարաչափ, չնայած ինքը հավասարաչափ է դառնում, երբ որ փորի մեջ ես դնում։ Կան Ժուլիենի հետ ինչ ես տալիս օրը։ Սովորաբար Ժուլիենի հետ մատուցում են ռեստորաններում ֆրենչ ֆրայս։ Ինչպես է բիստրոգանը։ Ես բիստրոգանը։ Ես միշտ լավի հետ եմ մատուցում։ Բիստրոգանը դեպի բանը։ Կամ այն ուրիշ չեմ տալիս։ Հա։ Այն ուրիշ։ Ինչ են տալի նուդը։ Ես գիտեմ, որ տալիս են ֆրենչ ֆրայզի հետ։ Բայց ես իրան հա, դա արդեն ին աստի ես ուտելիքը ինքան ինքս ես վշտացնող ուտելիքա, որ հա դդու վարում հա փուրը ունեմ ուրեմն 350-ի վրա 180 Սելսիուս։ Հա Սելսիուս արդեն վերած։ Ինչ ներքին կա փուրը, դեպի հա։ Ես ման ներքին։ Բաս, ես կարծես ծանոթանան։ Սա եթե հանեմ, ինքը ընդհանուր է տականում։ Սա որ դնում են, արդեն скажите, пожалуйста։ Կա ներքին չի դնենք։ Չէ, բաբրիկին չկա, ես ասեցի կդնեմ։ Ինքը հեսա մի քանի րոպե ցույց կտամ ընթացքում, բանիրը որ սենց հալվում է, հա։ Պանիրը որ հալվում է, արդեն տեսնում եք ինքը արդեն տաքացած է, կարող եք մի քանի րոպե դնել բրոլի վրա, որ կարմրի։ Սենց ինքը ձվածեղի տպավորություն է թողնում։ Ինձ շատ հարցն են, դու ձվածեղ ես, ասում չէ, ձվածեղ չի պանիրը։ Հենց այդ ձվածեղի տեսքը տեսա, կարող եք հանել եւ մատուցել։ Հիմա փակենք, այո։ Հիմա փակենք ու սպասենք։ Ես կարող եմ արդ նա լավ պատրաստել, որ հետո ենք։ Չէ, արդ կոտենք հա, բայց ենքան լավ պլավ ա պատրաստում, բայց ինչով է իրարել, որ ես որ բրինձներ բասմաթիով է իրարել, հոտիկ հոտիկ, ընտիկ պլավ ա պատրաստում, ես տեսակը, հա։ Ու միշտ կարակով եմ անում պլավը, երբեք բուսական յուղ չեմ օգտագործում, որտեղ համով չի լինում պլավը։ Ու քամովի մանը, քաշովի չեմ անում։ Թրջում եմ ինչի համար մի քիչ ժամով, որ այդ իր այդ կրախմալային միջակը մի քիչ դուրս ա գալի։ Ու սառը ջրով է սեփում թե տաք։ Նո, ջուրը երկու բաժակ բրինձի, 4 բաժակ ջուր դնում ենք երում, ջուրը երում է, մեջը աղուն ու կարագ դնում ենք, հետ ջուրը երած բրինձը լցնում ենք։ Հետո երբ որ ջուրը քամվեց արդեն, բերանը փակում ես մի քիչ ինքը սենց իրանով այդվում, հա։ Վերջ։ Այդ էլ գախնիկը ասես շատ լավ կարաքով, կարաքով արեք եւ իսկապես կարաքով փլավը համապատասխան։ Ես կիլոգրամ կարաքն եմ չվարում։ Հա, ինչքան շատ ենք անում։ Ես յոգոտ եմ սիրում։ Չի, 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 շատ լավ է յոգոտ սիրելու համար։ Շատ լավ։ Հա, առաջի չէ, ես այդ առաջին անգամ որ օգտագործել եմ շանել, ես ինքս ավախենում։ Ես դրեցի, որ խաչապուրին տակացեմ, առաջին անգամ ինքը փոր օգտագործ, այս վերևի մասը դրեցի փոր։ Ամեն անգամից կվարի։ Վարեց ու անջատեց ինքը, դա հասկացան, որ մետ կողմից լավ է, որ մեր ինքնին անջատում։ Հա, օտոմատիկլի անջատում։ Զայնը քցես գլուխու անջատում։ Խելացի ջերոց ու այդպես։ Այո, դե մեր հիմա համ խալաջենիկն ա խելացի երկում ա։ Շունգոս։ Չէ, խելացի էսի մասը դգրունի, էսի բաչը։ Հա։ Հիմա ես խելացի չի։ Հələտեղունի։ Հələտեղունի։ Լավ միացրեցի, կարելի որ չի միացրել, ուղղակի որ բացեցի ինքը բանը ապ։ Անջատվեց։ Օգնքի կտորա ձեր ջերոց։ Այս ընթացքում ինձ թվում է կարող եմ դրանց նստել ոտքերս գցել մեր ոտք, մյուս ոտքի։ Հա, մյուս ոտքի։ Հա, կարելի է։ Սպասեն։ Ինչեւ որ ձվածեղ դառնա Ժուլիենը, հետո շեֆ Շահենն արդեն իր ոնց որ շեֆ Շահենը գնալու։ Շահենը պրոֆեսիոնալ, շեֆ պրոֆեսիոնալ, ամենակարևորը կանեն մամանից դուրս ա անել։
տան դիմացը սիրուն իր ամեն ինչը շարելա։ Պրոֆեսոր Շեփան, այս խոհանոցը ես եմ։ Այդ ճիշտ ասած մի հատ էլ ռեցեպտ կարող եմ ասել, չենք անի այսօր, բայց ասես։ Օրինակ այս ձուկը միշտ որ առնում եմ սալմոնը։ Քանի որ շանը որոշեցի որ ֆրանսիական գնա, ձուկը քարեցի։ Այս սալմոնը միշտ առնում եմ։ Շատ արագ եւ դու գրիչ վերցրեք, ասում եմ ռեցեպտը։ Ինքը շատ արագ եւ որակով ուտելիք է, եթե հատկապես հյուրեր ունեք։ Այս սալմոնը առնում եմ մի կես ժամ իրավարելացնում աղբի բար լիմոն, ինքս էլ մնում եմ մի կեժա, հետո փուրի մեջ էլի թավայի մեջ դնում եմ, վրեն մայոնեզ եմ քսում եւ այդ նույն մացարելա պանիրը 20 րոպե, դու այնքան համեղ ալինում արակ համով բան է, դու վունդերկինդ ես, դե նայած էլի մայոնեզ քսում պանիրը, հա Իրան այ իրան կարտոշկայով ենք մաթոցում, բանջարեղեն, բանջարեղեն ենք միշտ հետը միշտ դնում բանջարեղենը, ինքը համով ալինում բանջարեղենով, հիմա եթե ունեմ բանջարեղեն, Երևանից բանջար։ Ինչի՞ որ չունի բանջարեղեն։ Սալատ էլ ես անելու։ Ահա, չի՞ վասալատը ձգքին հետա։ Չէ, սալատը եթե ամենք չէ, ես նայեմ։ Ահա, բանջարեղենն էլ ես դնում։ Բանջարեղենը կա, բայց հա սալատը արագարակ սալատը որնա, պամիդոր բան դա միշտ կա։ Դե ինչ որ դուք ձեզ մոտ արագ է ստացվում, կարող եք դա ամեն տանտերին ներդրեմ։ Դա արդեն թողնում է ձեր հայացողությանը։ Ձեր հայացողությանը։ Կարնի վրա բույս չդնե։ Ինքը ես Ժուլիանը սարկում է հիմա, ձկան բաղադրատոմս ասես, փլավա ասես, բիֆ ստրոգանովն էլ արդեն պատրաստել է։ Ջերի ջան, պիտի գայի բանենք, հաստղեն, երբ որ փուրը կդնես դուրսը, փայտով։ Այդ ժամանակ։ Այդ ժամանակ հեղինեն կգա, կթխենք։ Դու սակեն խմորը դնեի մի օր մնա։ Ես ձեզ վերել եմ բագետ եմ թողել։ Հատը բանի քաշտակի։ Ինչ եմ գնի։ Գինի եմ նկատել, բագետ եմ խմել։ Օ՜, լավ, ասացի ֆրանսիական, հա, ու ես ասացի դա Ժուլիենն է։ Բրավո։ Ուրեմն ես քո թխած հացը կօգտվեմ։ Անպայման։ Որպես սակեմ քրութան։ Օքեյ։ Կարո՞ղ ես ես հոլ վիթա, ես ամբողջական բանի ալյուրով։ Ես վերցրելի որ անեմ, ոչ քան օգտվեմ։ Որ են բանով, ամացով են քարերով, ասում չէ։ Կամերայը չեմ կանգի խմելու ձեթով։ Ասում որ խմում է տանգավոր է։ Տանգավոր եմ դառնում։ Չէ, չենք թույլ դրան հասնի։ Չէ, ես որ խմում ուրախանում եմ։ Մեծ եմ անում, էլ ուրախանում եմ։ Դե դա տանգավոր չի, որ հիմա երկուսը խմենք, երկու ուրախ մի տան մեջ, գիտես ինչ լավ է, լավ նշան է։ Հա, դե խմենք ուրեմն։ Խմենք, խմենք ուրախանանք։ Ոչ իե 73 թվի երկու։ Որ այն նորմալն է։ Ես քեմ, ուզում եք երկեմ արդեն սկսեմ։ Հա, համեցեք։ Դա ես ինչի՞ ամաստեցի։ Հա, զեյթունի։ Ես ես իդե քոնա ես երես եմ առել։ Մենք ծնունդը չշուն ապրեն։ Հա, ոչ Շահին ջան, ամենակարևորը։ Կան գալիս էս ծնունդ։ Հա, գալ։ Զեյթունն եմ հանել։ Արի ծնունդ։ Արի ծնունդ եք հրավիր։ Մեր Շահինի 25-ամյակի։ Հա, կամ իր երեխի պապայի։ Քո երեխաների հոր ծնունդը շնորհավոր, որ առողջ լինի մեր բեբե բոյը։ Առողջություն, առողջություն։ Տարակյոթը ուրիշ է։ Thank you, thank you։ Ու պոչ փչեցին իրար, աչքներս թեքեցինք։ Առողջություն է։ Համով գինի է։ Շատ համով է, չէ՞։ Տակառով էլ լավ խմում։ Մյուս գալուց ես քեզ գինու բաժակներ եմ բերել։ Ես ենք հանում եմ մի դեր, պրոստ հրա դեր բաների մեջ եմ հանում։ Դե մյուս գալուց հանի բաժակներ։ Ես համոզված եմ հանցել եմ ասել եմ տարադարձ շնորհավորում շատ զգացված։
նախորդ շնորհակալությունները։ Շայն դեռ ամեստ եղայ։ Ոչ, ամեստ չեմ չփայլել։ Ոնց բարձ։ Դա շատ մարդ նախորդ շնորհակալություն ասեց։ Հիմա էլ մարդ դերելու են կամենտեն ոչ չնայեր շնորհակալություն։ Մեկը չշնորհավորի։ Իրա պատմությունը հա թողնա։ Հա։ Բայց կարծում եմ շնորհավորի։ Շնորհավորեն անպայման առողջնես։ Քան մարդ որ շնորհավորեց շատ առողջ է լինելու։ Տակից պետք է դուրս գաս։ Այո։ Գնացինք։ Գնաց։ Օպերատոր ջան։ Ամենց մեջ օպերատորը լիքը ֆանատկաներ ունի, ֆանատներ ունի։ Ֆանատկաների ի՞նչ ասեմ։ Հələ մի ռոպե, մի ռոպե։ Գոլոշե, օրենքը բոլոր կոմենտները կարդաս, մեր օպերատորի ձայնը շատ ենք սիրում, առանց պետք է սկսես երգել։ Քեզ 5 կոմենտներ ա կարդացի։ Օ, երգելու ձայն, երգելու ձայն։ Դա թե որ մեկ-մեկ ինչ որ մի հատ էլ զբան ասում։ Ընթացում երևի։ Որ ասում ա, որ խոսում։ Ես էլ ձայնը չեմ սիրում։ Ինքը չի սիրում իր ձայնը, բայց դու կարող ես ձայնը սիրում։ Հիմնական ոչ բոլորը իրականը ձայնը սիրում, բայց ձայնը շատ ահագին, ահագին երկբախումներ ունեն։ Սիրում եմ ձայնը։ Ես էլ եմ քո ձայնը սիրում։ Մերսի։ Հա։ Ես հեղինեի վրա իրա երկինը սիրահարվեցի։ Մենք հա, համեր։ Իրա երկի պատճառով։ Ասեմ, հա, առաջին համեր գսեր։ Ուշացածել եկաք։ Եկավ առաջին երեք երեխաներ պստելի միջև տեղավորեցին հազիվ էլի հոգսեր բաներ երեխեքի կոշիկները պետք է մաքրեր բայց Ինեսային վերել էին հա Ինեսային բայց այն եմ հիշում որ եկան հենց դիմացը ու փոքրել զալել այդ բանը չէ Միրիդյանը հա Միրիդյանի փոքր հարադայի Սան Ֆերնանդոյի հա Սան Ֆերնանդոյի հա ինչ որ շատ մոտիկ էր հենց բեմի դիմացը որտեղ կանցի Միքայել Երևանյան մտերմիկ միջավայր էին ստեցել, շատ լավ։ Էկան ու ես դիմացս նստեցին ու Կարինեն այդ ընթացքում ինձ իրոք սիրահարված աչքերով ինձ նայում էր անկախ ինձանից ոնց որ ամաչում է երկի, քաշվում է, գետինն է մտնում։ Հակառակը դու պետք է հասկանայիր, որ ինձ համար երկի էր այդ պահին։ Հակես նայելով ժպտալով երկում է, ոնց որ շատ էին նվիրում երկը։ Հա, ինքին զվիրեց այդ երկը։ Հետո զանգեց։ Հետո հաջորդ օրը, թե այն մյուս օրը զանգեցիր, ասեցիր Նրանի ջան, ես որ համերգին եկել էինք, ձեր դիմացը հենց նստած այդ կինն եմ, որ սիրահարված եմ։ Չեմ հիշում ինչ ասեց, այն եմ հիշում, որ դե ծանոթացան։ Իսկապես հեղինեն ամեն ինչից հանդերձ, բացի ամեն ինչից տարի է ճանաչում։ Ինքը տաղանդավոր երգչուհի է։ Իրան հիմա այս շայնի կենացը ամբեն ենք հայերին, հեղինեն են մարդկանցից, ես ուզում եմ կարծում եմ բոլորը գտիսեն ինձ հետ իմ կարծիքը, որ դու լավ տեսակ ես, ինքը ինչ-որ իրան տեսնը կյանքումը տենց են ժողովուրդ ջան, ինքը շատ բարի, համարձակ, մաքուր, պարզ աղջիկա, իրան շնդիրը Այն ժամանակ որ ծանոթացանք, ես միշտ որ ինքը դեռ բեմի վրա երգում էր, բա ու ինձ ի՞նչն էր միշտ դուր գալի, որ գնում էինք, ասենք, ունեք Լիլիթի ծնունդ եմ լավ հիշում եկանք, ու դուրը դգալիս էր ասում։ Ինքը հացն էր ինքը թխում, այն ժամանակ դեռ 17 տարի աչ հացը թխում էր, տորտը ինքն էր սարքում, իրանց տան վարակուները ինքն էր կարում, ամեն ինչը հետո իր ձեռքով էր անում, ու ինձ համար դա շատ sense հաճելի մի բան է, ինքս չէի կարողանում ոչ տորտեր թխել, ոչ վարակուներ կապել։ Ու մինչև հիմա չի էլ կարող, չեմ կարողանում։ Դա Ժուլիեն Նավորանը։ Հա, ու դու որպես կին, որպես մայր, իսկապես եւ որպես նաեւ տաղանդ։ Գնաց ասես։ Օպերատորը մեջ գնում է։ Օպերատորը մեջ գի վրա, այնպես գոված օպերատոր։ Հա, ու իսկապես որպես հայելի բանի նման ոնց բայց։ Շատ ուրախ եմ Շայնը կարծես մի միանա որ դուք կապ մեր։ Բայց ինչ են ասում որ գալիս են տուն, անտալ ասում է վերլուծում ասում։ Հա, միշտ խոսել ենք։ Հա, իմիջալոց իմ աղջիկների առաջի բեմական սկեստը հեղինեն է կարել, այսինքն ինքը կարել գիտի, հա, իրան գեղասակով է բախում աղջիկներս ու առաջի զգեստը հեղինեն է կարել։ Կոմետուի գեղասակով եմ այդ շորերը, երկու շորերը։ Իմ երեկոյան զգեստն եմ կտրել կարել։ Հայերով, հայերով, շատ սիրուն էր, հա։ Շատ սիրուն էր, հա, իսկ ժամանակ։ Լավ հիշողություններ եք ունեցել։ 17 տարի ենք ճանաչում ենք Կարինեն Շահիկին։
այդ տարիների ընթացքում լիքը մարդիկ են եկել, գնացել, ճանաչել ենք, հետո էլ չենք ճանաչել, շատ քչերի ցանկում են, մատների վրա հաշվում, քանի մարդու ենք, մենք ոնց որ ընկեր համարում։ Ասացս, որ ձերպես մարդկանց հետ ընկերություն անելը մեզ համար նվեր է, այտենց ասեմ։ Որտեղ ես մի ժամանակ sense լավ գերի հիշում եմ։ Ինքան լավն էր, մի ժամանակ թմբլ բմբլ էր, բայց հիմա դու կիսվել ես։ Դե էլ արդեն էլ երեխա չենք ունենում։ Դի մամարդ կա երեխա ունենում, ասես չորանում, մարդ էլ կա։ Ցամաքում է։ Մեծանում է, թուշիկ է, թուշիկ։ Էլի կա, թուշիկ լավ էլի կա, էլի կա։ Sense էլ լավ, sense էլ լավը ճոխ։ Չէ, կարևորը մարդը իրան լավ զգա ինչ տեսակի մեջ է, մեծն էս, փոքրն էս, նիհարն էս, չաղն էս, ներքին ուրախություն ունենա։ Ես մա բոլորը ես բոլոր մեր կանանց եմ շնորհում, որ կապ չունի ձեր արտաքին տեսքը, այո, մի քիչ ուշացումով մարտի 8-ը, չգիտեմ, երամսյակեր, հա, կանայք, սիրելի կանայք, կարևորը ձեր տնաշը, չէ, երամսյակ, բա մադը դեն էստեղ է մայիսին, չէ, հա, ես երամսյակ եմ, երամսյակ, դե որ սկսենք ամեն տարի, ամեն ամիս մեր ամիսնա, սո կանայք, կարևոր չի, գերեք, նիհարեք, ոյով եք, կոլոտ եք, կարևորը ձեր ներքին ուրախությունն է, երբ որ դուք ներքուս ուրախ եք լինում, Պարտակին հետ կամ եզեր աչկերից ձեր ուրախությունը շարակում է, ուրեմը դուք սիրվում ենք բոլորի գողում։ Իր աչկերից միշտ շարակում է, միշտ սիրում կարին են։ Նացինք, կանանց կենացը գնաց, Դե արդեն գինովցել ենք, կամաց-կամաց պետք է երկեմ։ Արդեն։ Մեր ծնունդի տղան արդեն երկում է։ Բրդեյ բոյը։ Գիկ Էլի է սարմերացնում կարին։ Չէ, իրան հիմա դրեցի բրոնի վրա, այս անգամ տես ինքը վերևում մի անգամից կարմրեց, սո ինքը հիմա դրեմ, որ հավասարաչապ կարմրի։ Կանուկ շնչի, չի պտտտտ։ Հայի վրա դեմ, որ մի անգամից կարմրի։ Բրոնի վրա դրեց, Գյուերի տես սպասում եք է փորի մեջ մորանես, որ բրոնի վրա դրեց։ Մեկ էլ հոտից իմանում ես, որ արդեն պատրաստա։ Չէ, իրա… Չէ, արդեն պատրաստա։ Գյուլին ու մեր թշերը նույն են դելու, կարուն էլ ու են, գիրինց հետ։ Գիրինց հետ հա։ Ես իմ կտորում եմ, բայց կալ դանակ չեմ։ Ուստեք պանի։ Ստեղ դանակ ունես, կարեն։ Անտիր գույն ունի։ Ինքը մի քիչ շատ է եղել, բայց ոչ իշխան է եղել, մի թերա գնահատի։ Սա ուրեմն իմ ժուրենի տեսքն է, ժողովուրդ ջան, հա։ Արդի անում ստեղ։ Հա, ու շատ, գիտեմ, այս անգամ շատ համով է ստացվել, որտեղ արդեն ինչպես եւ ամեն անգամ։ Հա, ժուրենը համեստորեն գովում է իր ժուլիենը մեր սիրելի կարի։ Տեսակ ուտենք, ժողովուրդ ջան, դուք էլ տանը փորձեք, վստահ եմ շատ լավ կստացվի։ Ամենակարևորը ինչ որ պատրաստում եք, հավեսով պատրաստեք, սիրով ու մի ամեն ինչն համով։ Give it up, give it up։ Ես Շահենի ասած give it up, չեմ գնել ստեղ։ Հիմա այս բանը ստեղ ոնց։ Ստեղ մի հատ տեղ բացեն, ժուլենը դնենք, հա։ Ժուլենը մտածում եք ժուլենը հիմա կփորձենք, թե Շահենի ուտեսն էլ կպատրաստենք, հետո ժուլենը կփորձենք։ Օքեյ, կարան կփորձենք։ Բայց չի սարի ժուլենը։ Նորից եք ծախսում։ Հա, որ ամեն ինչ պատրաստին նստեք, այսօր ֆրանսական խոհանոցի օրա Ժուլիենը ու ինչ որ մի բան փոլե։ Փոլե։ Փոլե նույնը։ Հա, փոլե, չիկեն։ Մենք կարթանք հիմա ինչա։ Իմանա, որ երբ սերից բարդու շողուն կնքշանքն եմ հիշում։ Իմ նոր մատները տարապում ցավով, դա
վայրիկ